Եթերում եղանակի ժամն է, ես Գագիկ Սուրենյանն եմ, բարև ձեզ։ Արևադարձային տաքոթային հոսանքների ներթափանցման արդյունքում արդեն ապրիլի 2-ին հանրապետության հովտային շրջաններում ցերեկային ժամերին ջերմաստիճանը կհասնի մինչև 23, նախալեռնային հատվածներում 18-ից 20, իսկ լեռնային շրջաններում 14-ից 15 աստիճան տաքության։ Մարտի 27-ին Հայաստանի տարածքի վրա պտտվող ցիկլոնը կտեղափոխվի հարավարևելք, այն իր տեղը զիջում է արևմուտքից մոտեցող անտիցիկլոնային դաշտին։ Արմայակային լուսանկարի վերլուծությունը ցույց է տալիս, որ հարավարևելք է տեղափոխվում նաև այդ ցիկլոնի հետ կապված անպամացության գոտին և մեր երկրում դիտվում է անպամացության աստիճանաբար նոսրացում։ Այսպիսով առաջիկա օրվա ընթացքում հանրապետության ողջ տարածքում սպասվում է առանձնեղումների եղանակ, օդի ջերմաստիճանում էական տատանումներ չեն կանխատեսվում, լեռնային առանձին շրջաններում ցերեկային ժամերին սպասվում է քամուշ գնացում, պորտկումները մինչև 18 մետր վարկյան արագությամբ։ Շիրակի մարզում օրը կանցնի առանձնեղումների, գիշերը 11-ից 16 աստիճան ցուրտ է, ցերեկը 0-ից 4 աստիճան տաքություն է։ Տեղումներ չեն կանխատեսվում նաև Կոտայքի մարզում, լեռնային բնակավայրերում գիշերը 10-ից 14 աստիճան ցուրտ է, ցերեկը 2-ից 4 աստիճան տաքություն է։ Կոտայքի նախալեռնային հատվածներում գիշերը 3-ից 6 աստիճան ցուրտ է, ցերեկը 6-ից 9 աստիճան տաքություն է։ Գեղարքունիքի մարզում սպասվում է առանձնեղումների եղանակ, գիշերը 10-ից 15 աստիճան ցուրտ է, ցերեկը 1 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն է։ Լոռու մարզում գիշերային ժամերին պետք է սպասել 10-ից 15 աստիճան ցուրտ, ցերեկը 4-ից 7 աստիճան տաքություն է։ Տավուշում սպասվում է առանձնեղումների օր, գիշերը 5-ից 10 աստիճան ցուրտ է, ցերեկը 6-ից 10 աստիճան տաքություն է։ Արագածոտնի մարզում տեղումներ չեն կանխատեսվում, լեռնային բնակավայրերում գիշերը ջերմաստիճանը կտատանվի 10-ից 14 աստիճան ցրտի սահմաններում, ցերեկը 1 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն է։ Արագածոտնի նախալեռնային գոտիներում գիշերը 2-ից 5 աստիճան ցուրտ է, ցերեկը 5-ից 10 աստիճան տաքություն է։ Արարատյան դաշտում սպասվում է առանձնեղումների եղանակ, Արարատի մարզում գիշերը 1-ից 3 աստիճան ցուրտ է, ցերեկը 10-ից 13 աստիճան տաքություն է։ Արմավիրի մարզում գիշերը պետք է սպասել 1-ից 4 աստիճան ցուրտ, ցերեկը 10-ից 13 աստիճան տաք է։ Օրը առանձնեղումների կանցնի նաև Այոս ձորի մարզում, լեռնային բնակավայրերում գիշերը 9-ից 13 աստիճան ցուրտ է, ցերեկը 1-ից 4 աստիճան տաքություն է։ Այոս ձորի նախալեռնային հատվածներում գիշերը 1-ից 3 աստիճան ցուրտ է, ցերեկը 10-ից 13 աստիճան տաք է։ Տեղումները կդադարեն նաև Սյունիքի մարզում, հովտային գոտում գիշերը 3 աստիճան ցրտից 1 աստիճան տաքություն է, ցերեկը 11-ից 14 աստիճան տաք է։ Սյունիքի նախալեռնային հատվածներում գիշերը 7-ից 12 աստիճան ցուրտ է, ցերեկը 8-ից 11 աստիճան տաք է։ Արցախում սպասվում է առանձնեղումների եղանակ, գիշերը 3 աստիճան ցրտից 1 աստիճան տաքություն է, ցերեկը 11-ից 14 աստիճան տաք է։ Եվ մայրաքաղաքում սպասվում է առանձնեղումների եղանակ, գիշերը 1-ից 3 աստիճան ցուրտ է, ցերեկը 9-ից 11 աստիճան տաքություն է։ Այսքանը եղանակի մասին, կհանդիպենք։